Գյումրիի թիվ 1 արվեստի դպրոցի շենքում 1950-ականներին գործել է նաև Լենինականի երաժշտական ուսումնարանը, որը 1952-ից 54 թվականներին ղեկավարել է կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանը։ Նրա անունն այս շենքում այսօր հավերժացվեց։ Արվեստի դպրոցի դահլիճը վերանորոգումից հետո անվանակոչվեց Վլադիլեն Բալյանի անունով։ Վլադիլեն Բալյանի անունը շատ կարևոր դեր եւ նշանակություն ունի Գյումրու համար։ Եվ ոչ միայն այն պատճառով, որ նա Գյումրի Լենինականի հեղինակն է, որ մեր քաղաքի օրհներգն է, այլ նաև այն պատճառով, որ երկրի կարևորագույն կրթական երաժշտական օջախներից մեկը, Կարամուզայի անվան երաժշտական ուսումնարանը, իր ծաղկուն տարիները ապրել է Վլադիլեն Բալյանի ղեկավարության օրոք, եւ գիտեմ, որ ամենանուրբ թելերով մայստոն կապված էր քաղաքի հետ, եւ այդ սերը եւ կապը փոխադարձ էր միանշանակ։ Ինքան են մտերմացել ինքն ու ես կասեի Գյումրին։ Ես միշտ լսել եմ, որ Գյումրին ինքան ինքնուրույն, ինքան յուրատուկ մի միջավայր է, որ այստեղ գալ ու մտնել այդ միջավայրը, այդքան հեշտ բան չի։ Կամ կընդունեն, կամ չեն ընդունի։ Եվ փաստորեն ընդունել են։ Կոմպոզիտորի անունը կրող դահլիճում արվեստի դպրոցի սաները կատարում էին նրա ստեղծագործությունները։ Բալյանական մեղեդիներից Գյումրիում ամենահայտնին քաղաքի օրհներգը դարձած ստեղծագործությունն է, որ Վլադիլեն Բալյանի եւ Հովհաննես Շիրազի համագործակցության արդյունքում է ծնվել։ Նույն ստեղծագործությունն էր հնչում նաև Ռուսթավելի փողոցում գտնվող պուրակում, որը նույնպես անվանակոչվեց Վլադիլեն Բալյանի անունով։ Ինչպես են համատեղ աշխատել Շիրազն ու Վլադիլեն Բալյանը, որի արդյունքում ծնվել է Գյումրի Լենինական ստեղծագործությունը, պատմում են կոմպոզիտորի ժառանգներն ու Շիրազագետը։ Ասել է, որ երկը պիտի գրեմ միայն բառերի հիման վրա։ Եվ Ղարիբջանյանն էլ ասել է, բառերը Շիրազը կգրի, իսկ հայրիկս էլ մտածել է, թե մեծ Շիրազը և տարիքով էլ էր մեծ և հանճարեղ ու այսպես համբավ ունեցող պատվերով չպետք է գրի, բայց Շիրազն էլ սիրով գրում է և այդ երգը այդպես ծնվում է։ Գյումրին մեծերի քաղաք լինելով, մեծերի ծննդավայր լինելով, հաճախ է դարձել երգի նյութ, և այս իմաստով Հովհաննես Շիրազի ու Վլադիլեն Բալյանի համագործակցությունը եղել է շատ արդյունավետ։ Դերևս 1939 թվականին Հովհաննես Շիրազը գրել էր Սիամանթո Խաչազարեի պոեմում ներդնելով «Ամպեց կորավ լուսնկան» երգվող հատվածը, բայց դեռ մեղեդին չկար։ Դրանից հետո Վլադիլեն Բալյանը գրեց այդ երգի համար մեղեդի, իսկ ավելի ուշել գրեց նաև Գյումրու հիմներքը։ Իմ հիմ Գյումրի վաղնջական դու իմ նոր, նախնական տարբերակն այդպես է, վաղնջական դու իմ նոր, ոչ թե լենինական դու իմ նոր, Շիրազն այդպես է գրել։ Խորհրդային պրոպագանդայի արդյունքում երգի բարերում փոփոխություններ եղան։ Գյումրի Լենինականը քաղաքի պատմական որոշակի ժամանակահատվածի արտահայտությունն է գրում, և սա մասնագետները համարում են բարերի ու երաժշտության համահունչ լինելու արդյունքը, իսկ 2013 թվականին այն պաշտոնապես դարձավ Գյումրիի օրհներգը։ Շիրազն ասում էր, երգը արծիվ է, որ երկու թև ունի, թևերից մեկը բանաստեղծության տեքստն է, մյուսը մեղեդին։ Եթե մեկն ու մեկը տկար եղավ, արծիվը թրջել չի կարող։ Երկուազարկսանչորսը հոբելյանական է Գյումրի Լենինականի հեղինակների համար։ Նշվում է Վլադիլեն Բալյանի 100 և Հովհաննես Շիրազի 110-ամյակը։ Գյումրիում նախատեսված են նաև Հովհաննես Շիրազի հոբելյանին նվիրված միջոցառումներ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։